Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Վարդանյան, վաղ առավոտից խուզարկություններ են սկսել ձեր տնարարատում, իսկ հիմա պատրաստվում եք ներկայանալ քնչական կոմիտե։ Ինչ ու չէ տեղի ունեն։ Տեսեք, ուրեմն շուրջ 3 օր է, ինչ-որ մամուլում հայտնված ձայնագրության հետ կապված իշխանական լրատվամիջոցներում, ինչ-որ ձերբակալություններ են իրականացնում, իմ հետ կապելով այդ ձերբակալությունները, տասնյակից ավելի մարդիկ են արդեն ձերբակալված, և այդ մարդիկ 72 ժամյա ռեժումով այդ պահին ձերբակալված են, տասնյակից ավելի մարդիկ, այդ թվում 2 կին, որոնցից փորձում են ցուցմունք կորզել, ոնց Բաքվի բանտերում մեր հայրենակիցներից են փորձում ցուցմունք կորզել, նշեմ, որ իբր թե իմ դեմ քրեական գործի շրջանակներում են, նույնիսկ մեկին այսօր տանում են կալանքի ինձ օժանդակելու հետ կապված մեղադրանքով, բայց իմ նկատմամբ որևէ գործ միջև այս պահ չի հարուցվել, որևէ քրեական վարույթ չի նախաձեռնվել, չի ծանուցվել ինձ որևէ քնչական կոմիտեից որևէ գործողություն, որևէ հրավեր չէ, այս պահին իմ նկատմամբ քրեական գործ չկա հարուցված ու ինձ չեն տեղեկացրել, բայց իմ հետ կապված գործով 11-ից ավելի մարդիկ ձերբակալված են, որպեսզի ցուցմունք կորզեն, վախի մթնոլորտ ստեղծեն։ Հիմա ես գնում եմ քնչական կոմիտե, հասկանալու ես ամեն ինչը, ես ասում եմ, ես եմ ձեզ պետք, ես գալիս եմ, ընկերներից բաց թողեք, ես տարօրինակ ու անհասկանալի է, սա հերթական շոուն է, որը փորձում են բեմադրել, առավոտյան մտել են իմ տուն խուզարկությունների, երևի թվով այս տարիների ընթացքում 10-րդ խուզարկությունն է մեր տանը, սա հերթական դեպքն է, երբ մեր երկրում տեղի ունեցող հակաիշխանական ազգային շարժումների ֆոնին ինձ մեկուսացնում են, դույն եղել է հայնիքի փրկության շարժման ժամանակ 3-4 փորձ են արել ինձ կալանավորելու, նույնը եղել է դիմադրության շարժման ժամանակ ինձ կալանավորել են, ինչու 7 ամիս բանտում հասկացնելուց հետո դուրս եկա, նույնը հիմա սրբազան շարժման ժամանակ է, հիմա ամբողջը շոու է, նրանք այս ամբողջը փորձում են շոուի շրջանակում բեմադրել, ես փորձում եմ զրկել նրանց այդ շոուն կազմակերպելու հնարավորությունից, ես հիմա գնում եմ քնչական կոմիտե, ասում եմ, ես եմ ձեզ պետք, ես եկել եմ, այդ մարդկանց հետ ինչ գործ ունեք, բաց թողեք։ Հայնագությունները, նախորդարանի ուղղությամբ գնալու վերաբերյալ, հետո ենթադրյալ կաշառքի հետ կապված։ Տեսեք, այդ ձայնագրությունները ոչ ու մնացածը, դրանք փաստաբաններն ու իրավաբանները կմեկնաբանեն, շինծու կեղծ քրեական գործի շրջանակներում փորձում են ինչ-որ շոու սարքել, ես որևէ հանցանք, ապօրինություն, անօրինական որևէ գործողություն չեմ կատարել, դրա համար էլ հիմա գնում եմ քնչական կոմիտե, մնացածը թող իրենք որոշեն, ոնց ուզում են։ Մեր տանը ես 6 տարիա անընդհատ ինչ-որ բաներ եմ փնտրում, ընտանիքի անդամների հեռախոսները, համակարգիչն են տարել, ոչ մի լուրջ բան, սա պայքար է, հայրենիք արժանապատվություն ունենալու պայքար է, այս պայքարի ճանապարհը անցնում է, եթե պետք է անցնի բանտերով, ես մի անգամ անցել եմ, եւս մեկ անգամ պատրաստ եմ անցնել, այս պայքարը չի կանգնել, իմ ընկերներին կոչ եմ անում, անկախ նրանից, թե ես որտեղ կլնեմ, ինչ իրավիճակում ու ինչ կարգավիճակում, գնալ միջև վերջ, պայքարել ես ժողովրդի արժանապատվության, ինքնասիրության ու ազատության համար, պայքարել ու ոտքի կանգնել, իմ ընկերներին, իմ հայրենակիցներին, իմ դաշնակցական ընկերներին ասում եմ, որտեղ որ լինենք, մենք դաշնակցականի պես ենք պահելու, պայքարը շարունակվելու է, գնալու ենք միջև վերջ, բանտերով, բանտարկություններով, կալանավորումներով մեզ չեն կանգնեցնելու, մենք մարդիկ ենք, ովքեր երթվել են, եթե հարկ լինի նաև կյանքի գնով ծառայել Հայաստանի հայության դատին, ազատությունն ինչ է, որ չնվիրենք սրանց, այսքանը։ Պարոն Վարդանյան, 3 ձերբակալված կամ առևանգված մարդկանց ճակատագրի վերաբերյալ։ Ձերբակալված են 72 ժամ, ասեցի, փորձում են կեղծ շինծու ինչ-որ ցուցմունքներ կորզել, որպեսզի կարողանան հիմքեր ստեղծել ինձ կալանավորելու։ Իսկ կասեցնեն նմանատիպ գործերով, ձեր ասած շինծու գործերով, կկասեցնեն պայքարը։ Ասեցի, որ ինձ նայում եք, ձեզ ինչ ասում, կասեցնեն։ Ես կանգնող եմ, վերջացնենք, ես դույպես։